պարզաբանենք։ Շնորհակալություն։ Արծվիկ Մինասյան։ Շնորհակալություն։ Տիկին Վարդապետյան, մենք հանձնաժողովում անշուշտ շատ հարցեր տվեցինք, պատասխաններ, այդ ընթացքում նաև երկու մասով լրացուցիչ տեղեկություն եկավ, որը կարծում եմ հետագայում արդեն գրավոր ընթացակարգով մի քիչ ճշգրտումներ կկատարենք, որտեղ այնտեղ շատ հարցեր կա, բայց այս պահին հրատապ մեկ հարց ունեմ եւ հետո կշարունակեմ մյուս հարցերից, եթե հնարավոր լինի։ Դուք ականատես եղել եք երեկ ազգային ժողովի դահլիճում տեղի ունեցածին, որպես Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ, կխնդրեի ձեր նախնական իրավական գնահատականը Նիկոլ Փաշինյանի ցուցաբերած վարքին, արտահայտություններին եւ հաշվի առնելով քրեական օրենսգրքի մի շարք հոդվածները, ինչպիսին ատելություն, բռնություն, անհանդուրժողականություն քարոզելն է պայմանավորված քաղաքական տարաձայնությամբ, խնդրեի, որպեսզի այս մասով ձեր, նորից եմ ասում, նախնական իրավական դիրքորոշումը, որտեղ քաղաքական գնահատականները կտանք մենք։ Երկրորդ հարցը, խնդրեի, որպեսզի, թեև հանձնաժողովում էլ այս հարցը քննարկվեց, բայց քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածի ներքո կա արդյոք քրեական վարույթներ հարուցված, թե ոչ, խոսքը վերաբերում է ցեղասպանության ուրացմանը, կարճ ձևակերպումով էլ։ Եւ երրորդ հարցը, այնուամենայնիվ, խոշտանգումների մասով ունենք մենք տեղեկատվություն, կարող ենք ունենալ տեղեկատվություն, թե այս հարուցված վարույթների շրջանակում, այդ թվում նաև ավարտված քրեական գործերով, որոնք փոխանցվել են դատարան, ոստիկանության հատուկ ստորաբաժանումների ներկայացուցիչներ կան, թե չկան։ Ձեր վերջին հարցից սկսեմ, պարոն Մինասյան, մենք քննարկման գլխադասային հանձնաժողովում քննարկման արդյունքներով ձեզ ուղարկել ենք գրավոր ձեր հայցված տեղեկատվությունը, նաև բանավոր կվերահաստատեմ, որ այն ինչ պայմանավորվել ենք ատելության խոսքի հետ կապված ուսումնասիրության առումով, մինչ աշուն դատախազությունը կիրականացնի եւ կհանրայնացնի։ Խոշտանգումների հետ կապված նշեմ, որ 450 հոդվածի հատկանիշներով մեղադրական եզրակացությամբ դատարան է հանձնվել 24 թվականի ընթացքում մեկ գործ երեք անձի վերաբերյալ, իսկ 441 հոդվածի երկրորդ մասի առաջին կետի հատկանիշներով 7 գործ 7 անձի վերաբերյալ։ Նշված գործերից երկուսը վերաբերում են ձեր կողմից նշված հատուկ ստորաբաժանման ծառայակիցներին։ Վարույթները, եթե չեմ սխալվում, բոլորն էլ դռնբաց են եւ գտնվում են դատական քննության փուլում։ Ես նաեւ խնդրել էի, որպեսզի այս կարճ ժամանակահատվածում վերջին 10 տարիների ընթացքում խոշտանգումների վերաբերյալ դատական ակտերը վերհանեն, օրենսդրական փոփոխությունները հիմք ընդունելով, հետեւյալն է պատկերը, որ կայացվել է 4 դատական ակտ, որոնց հիման վրա տարբեր ժամկետներով ազատազրկման են դատապարտվել 5 անձինք, նշված դատական ակտերից երկուսը 3 անձի վերաբերյալ մտել են օրինական ուժի մեջ, իսկ երկուսը 2 անձի վերաբերյալ գտնվում են վերաքննիչ բողոքարկման փուլում։ Գոնե այս թվաբանությունից տեսանելի է, որ վերջին տարիներին խոշտանգումների նկատմամբ ուշադրությունը հատկապես ակնառու է եւ դատարան ուղարկված վարույթների քանակն է ավելացել։ 136 հոդվածի հետ կապված վերջին 10 տարվա ընթացքում վարույթներ չկար, ըստ ինֆորմացիոն կենտրոնի տվյալների։ Կարծես, հա, ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրացված առաջին հարցին, ես մի քանի անգամ այդ հարցին այսօր պատասխանելու հնարավորություն ունեցա, նույն կերպ ձեզ եմ արձագանքելու, որ մենք քաղաքական գնահատական կամ նախնական իրավական դիրքորոշում չենք տալիս։ Մենք գործ ունենք փաստերի ու վարույթների հետ։ Արձագանք։ Տիկին Վարդապետյան, տեսեք, երեկվա հայտարարություններով Նիկոլ Փաշինյանը ոչ միայն, ինչպես նշեցի, քրեորեն պատժելի առերևույթ մի շարք արարքների հեղինակ դարձավ, այլ նաև այս ամբիոնից մեղադրանքներ է հնչեցրել, որոնք չեն կարող քրեական վարույթ նախաձեռնելու առնվազն ուսումնասիրման համար հիմք չհանդիսանալ։ Ընդդիմությանը մեղադրելով լրտեսության մեջ կամ շպիոն բառն օգտագործելով, հա, կամ Հանուն արդարության ասեց, որ մամուլը գրում է, որ ընդդիմությունը շպիոն է։ Եվ ինքը ասեց, որ սպառնալիքներ հնչեցրեց, հենց այդ հատկանիշներով պայմանավորված նստելու եք եւ այլն։ Այնուամենայնիվ հնչեցվել են կոնկրետ մեղադրանքներ եւ օգտվելով այս առիթից, ես դիմում եմ ձեզ, խնդրում եմ, ուսումնասիրեք, վարույթ նախաձեռնեք, եթե կա այդպիսի բան, ապա ներգրավեք եւ մեղադրանք առաջադրեք, հակառակ դեպքում սուտ մատնության համար այդ մարդու նկատմամբ քրեական վարույթ նախաձեռնեք։ Չի կարելի այս ամբիոնը օգտագործել ամենատարբեր ատելություն, անհանդուրժողականությունը քարոզելու, մի հատ էլ սպառնալիքներ հնչեցնելու ուղղությամբ։ Եվ ձեզնից ես խնդրում էի ոչ թե քաղաքական, այլ զուտ նախնական իրավական գնահատական, որը կարող է հետագայում դառնալ նաև իրավական վարույթների համար անհրաժեշտ հիմքեր։ Սրա մասին էր խոսքը։ Շնորհակալ եմ։ Հարգելի նախագահություն, քաղաքական ելույթին պատասխան չունեմ։ Շնորհակալություն, բայց ես ունեմ։ Հա, Պարոն խնդրեմ։ Մինասյան, ինչ եք, ասենք, մանիպուլացնում։ Վարչապետը ասել է հետևյալ, նախ չի ասել, ընդդիմությունը շպիոն է, չնայած կարելի է նաև ասել, բայց չի ասել։ Ասել է, որ մամուլ, ի պատասխան Տիկին Գրիգորյանի հարցին, եթե չեմ սխալվում, որ մամուլը գրում է այսպես եւ այնպես, ասել է, որ մամուլը ընդդիմության մասին էլ գրում է, որ դուք շպիոն եք, եւ ձեր տրամաբանությամբ պատասխանելով Տիկին Գրիգորյանին, եթե մամուլով պիտի ես վարչապետս առաջնորդվեմ եւ մեր պետության ինստիտուտները ոչ մի կապ չունեն եւ ընդհանրապես պետք է միայն վարչապետը մամուլով առաջնորդվի, ուրեմն ձեզ բոլորիդ պետք է ուղարկեմ ՀԱՑ պատվար։ Սա է ասվել, մի մանիպուլյացիա։ Շնորհակալություն։ Այդ գնահատականը մնացածը արդեն ձեր քաղաքական գնահատականի հարցն է, բայց մի մանիպուլացրեք։ Իսկ հիմա ընդմիջում։